Մենք հաշվանդամ օտաշնույք ունենք, օտաշնույք պետական առաջադրանք կատարելով։ Օտաշնույք պետական առաջադրանք կատարելով թռել են եւ տարիների ընթացքում հաշվանդամ են դարձել։ Հիշողությունը կորցրել են գլխապետությունը, երկրորդ կարգի հաշվանդամ են դարձել։ Ես ավիաձեխնիկ բրիգադիր եմ աշխատել։ Ինքնաթիռի վրա աշխատանք կատարելու ժամանակ աշխանի վրայից ընկել եմ ցած։ Գլխուս երկու անգամ վիրահատել են, որից հետո էպիլեպսիա առաջացել։ 10 տարի Մոսկվա եմ գրանցել բուժման։ Դուք ինչ եք պահանջում։ Մենք պահանջում ենք փոխհատուցում։ Օրենքով փոխհատուցումը հաշվում մենք էլ պահանջում ենք։ Դուք քանի անգամ եք դիմել կառավարություն ու ձեզ ինչ են ասում։ Մենք 9 տարի կառավարության ենք դիմել։ Վարշապետին ենք դիմել, ինքը մեզ ներս կանչեց մարտ ամսին։ Չէ, նոյեմբեր ամսին մենք իրա մոտ եղանք, ասեց, որ միշտ մարտ ամսին ձեր հարցերը կլուծենք, ձեր փոխհատուցումը կվճարենք, ու միշտ որս ոչ բան չի եղել։